Բերմուդա ենք եկել, սպասում ենք ժամը 12-ը լինի, որ նավը կանգնի ու մենք գնանք մեր էքսկուրսիային։ Եղանակը մի քիչ սառն է, բայց նորմալ է, ինձ թվում է, շատ վատը չի, ամենայն դեպս արև է։ Կարծում ես, քանի հատ կղզի ես, չէ, ինչ կան ասես, քանի հատ կղզիներ են, այդ Բերմուդան հարյուրավոր կղզիների խումբա, մի հատ չի։ Համարյա թե հասել ենք արդեն Բերմուդյան, Բերմուդյան կղզիները, նավահանգիստն ենք, իմ երազանքներից մեկն է կատարած Բերմուդյան եռանկյունին գալ, ասված բոլոր երազանքները կամաց-կամաց կատարում է։ Սա պատրաստվում է նավը լրիվ կանգնի արդեն, ասել ենք, այստեղ երևի դիչնենք ու ստեղից մեր էքսկուրսիան այն դեղից բասերով երևի կտան են մեզ, ինչ ես կարծում։ Հարյուրավոր կղզիների խումբ է ես։ Ամբողջ կյանքս երազում էի, այդ գիրքը կարդում էի, մեջ տան բրոշուրի նման գիրք էր, Բերմուդյան եռանկյունին, նավերի մասին էր գրված, որ խորտակվում էին այս եռանկյունում, ինքնաթիռները խորտակվում էին, տարբեր փաստեր, իրական և ոչ իրական այդ գրքի մեջ կար, ու ես կարդում էի ու միշտ երազում էի, հլը հետաքրքիր ա մի օր, այսինքն նույնիսկ մտքովս էլ չէր անցնում, որ ես կարող հայտնվեմ Բերմուդյան եռանկյունում, այն ժամանակ կարդում էի որպես պարզապես կարդալու համար, ու այս պահին ես գտնվում եմ Բերմուդյան եռանկյունում, Բերմուդյան կղզիներում, ավելի ճիշտ այս պահին, ու ես ինքս իմ վրա զարմացել եմ ճիշտ ասած։ Take advantage of them to see if you have luckily as you were before.
Հեռանում ենք մեր նավից և ամբողջական տեսքով նավը ավելի լավ երևում, հլը նայի։ Այս հսկա նավում ենք։ Նավից ենք դուրս եկել, հսկայական նավ է, Բերմուդյան կղզիներում ենք, այս մեր նավն է, նայեք, ամբողջական տեսքով, հեռվից շատ լավ երևում, ամոտիկանում ենք, այդքան լավ չի երևում, ստեղից ամենալավ տեսարանն է մեր նավի, Norwegian pier, տեսեք, իհարկե սրանից մեծ նավերում էլ ենք եղել, բայց սա էլ փոքր նավ չի։ Հիշա նայեք մեր նավը։ Փաստորեն կարելի էր գալ ու ստեղից էլ տոմսեր վերցնել, հենց նավահանգստից էլ գնալ, առանց նավի միջի էսկլյուժներին։ Այնտեղ դելֆինների լողալու տեղ կա, նայի սպասի, այդ դելֆինների լողալու տեղը ստեղա, նայի։ Արի անցնենք միատ նայենք, այս մասը, կարելի անցնել, անցնելու տեղ արի։ Այստեղ կարելի էր տոմս վերցնել ու ստեղ լողանալ դելֆինների հետ։ Որտեղ են դելֆինները, մեջ դելֆինները։ Այսա նավի կողքում է գտնվում է դելֆինների լողալու տեղը։ Կարելի էր գալ առանց էքսկուրսիա վերցնելու, ինքնուրույն գալ ու ստեղ վերցնել տոմս մտնել։ Կարելի էր առանց նավի էքսկուրսիաների գալ ստեղ ցանկացած տուրը վերցնել, դելֆինների հետ լողալ եւ այլն եւ այլն։ Արի անցնենք, այս տեսանք։ Չէ, մարդիկ էս կոմով են գնում, այդ կոմով չեն գնում, արի անցնենք փողոցը։ Կոմով գնանք, հա լավ տաքացել ա, եթե ես չեմ մրսում, ուրեմն հավատա, որ տաքացել ա։ Ստեղ տեսեք կարելի ա ռենտ անել, վարձակալել ու այս սրանցով, բա որ կորես Բերմուդյան եռանկյունում։ Եվս մի հրաշալի տեղ ենք գտել, այսպես ասած յու, տեղից և նավն է դուրս գալիս և մնացածը։ Մի հատ է պանորամակը նկարենք իրենի, նմայք սիրում։ Ստեղից էլ ասիրում դուրս գալիս, որ մասում, որ շատ սիրուն դուրս է գալիս, անհնարին է անտարբեր անցնել ու չկնկարել, հլը նայեք, սիրուն անավը։ Այս գունեղ
մոտորային փոքրիկ նավակները։ Եղանակներ շատ լավացավ։ Ինձ թվում է ամառը այստեղ շատ շոգ կա լինում։ Դրա համար է գրված էր, որ Բերմուդյան կղզիների ամենալավ ժամանակը ապրիլի վերջ մայիսն է։ Ուղղակի մենք սպասում ենք, որ ավելի տաք կլինի։ Նույն երբանկություններն են։ Պաստորեն այս նավահանգիստը կոչվում է Royal Naval Dockyard, ուստեղ տված է որողությամբ ուր գնաս։ Visitor center կա, visitor center գնանք։ Գնանք visitor center։ Visitor center կա ստեղ։ Այսա։ Ժամը դասի մեկը։ Դե կես ժամ ունենք հələ։ Այսա, այս էլ իրանց visitor center-ն է։ Բայց էսի շոպինգ մոլի տեսք չունի հետ։ Անի մի քիչ խորանանք, տեսնենք ինչ է։ Այս պաստորեն Clock Tower-ը կոչվում, ժամացույցի աշտարակ, աշտարակային ժամացույց, Shopping Mall-ը, հա, բայց հետ Shopping Mall-ի տեսք չունի։ Այս տպավորություն այդ որ եկացի է, ինչ է, պատյարը։ Քիչ մնաց մեր էքսկուրսիայի ժամին, հազիվ հասցնենք։ Եղանակն է լավ տակացել է։ Իսկական բիչի եղանակ է։ Ես ինչքան տակ շոր բերել եմ։ Նայեք նավը։ Այ հիմա գնալու ենք նավի մոտ, պտտվելու ենք։ Մի 15 րոպե կտևի, հազիվ էլ հասցնենք։ Հեսա, այս նավահանգիստն է։ Հիմա գնալու ենք վարդագույն ավազով։ Ամենայն դեպս ասում են, որ ավազը արևիտակ մի քիչ վարդագույն է երևում։ Ծովափը։ Տեսնենք իսկապես վարդագույն կլինի, թե չէ։ Պավորություն առաջի Պավորությունը Բերմուդյան կղզիներից։ Մաքուր կղզի է, բավականին կանաչա։ Այս Բերմուդյան եռանկյունին ինչի է այսպես անունը հելած, որ ասում են ստեղ մագնիսական դաշտը տարբերվում է սովորական մագնիսական դաշտից երկրի, դրա համար ստեղ նավերի և սա ինքնաթիռների սարքավորումները հաճախ չեն աշխատում, ու երբ որ չեն աշխատում, այդ խորտակված նավերը և խորտակված ինքնաթիռները ավելի հաճախ են այս մասում հայտնաբերվում։ Ինչքանով է ճիշտ, չգիտեմ, հեսա։ Գրված, ի՞նչ է գրված, մի հատ կարդա դու։ Այս հազիվ նկարում են 1960 թվականից։ Բերմուդյան։ Անգլիայի կղզին է Բերմուդյան։ Կղզիները Անգլիայի կղզիներն են։ Սա
Գնում ենք նավի ուղությամբ, հաստատ չեն կորել։ Ստեղ կորել չկա։ Բոլոր ճանապարհները տանում են դեպին հսկա նավը։ Մեր Նորվեգիանի երրորդ կրուզն է, իսկ ընդհանրապես իմ չորրորդ կրուզն է, որտեղ մի հատ էլ կարնևալ էինք վերցրել։ Արդեն մենք համարվում ենք Նորվեգիանի Norwegian կրուզի հին հաճախորդներից, նույնիսկ մեզ դիսկաունտ են տալիս, զեղչեր են տալիս։ Մի երկու անգամ է գնանք, գնենք իրանց ամենալավ հաճախորդներից մեկը։ Ապգրեյդ կանեն, այո։ Ես այն աշտարակի մոտ էինք, տեսակ, հիմա գնում ենք դեպի նավը։ Այն օր այն աշտարակներով կառույցի շենքի մոտ էինք։ Այնտեղից պտտվելով եկանք, այստեղ հասել էինք ստեղ, այսենց պտտվելով եկանք, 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 ու հասանք մեր նավին։ Այսա, Norwegian.